Բալի տերևների անչափ հզոր բժշկական հատկությունները։ Բալենու տերևը պարունակում է մանրարասպան ֆիտոցիտներ կոմարին, տանին, խեժանյութ, ամիգդալին։ Տերևն ավելացնում են թթուների մարինադների մեջ։ Տերևի հականեխիջ հատկությունն օգտագործում են բալի հատապտղի բահածոյացման համար։ Տարայի հատագին եւ վերին շերտերում դրեք տերևներ, մնացած ծավալը լրացրեք շերտով շարված պտղով եւ տերևով։ Պահեք ցով տեղում։ Աթերեսկլերոս, օսեոխոնդրոս։ Մանրացրեք, խառնեք մեկական թեյի գդալ բալենու ալորենու, ցանկալի ե մամխենու, չիչխանի, խնձորենու, մաստրենու տերևները, 10 րոպե թրմեք 800 մլ երջրում խմակ, խմակ 200-ական մլ օր 3-ից 4 անգամ 8-ելուց 1 ժամ հետո, 1 թեյի գդալ մեղրով։ Շառունակեք 28 օր, կրկնեք 2 շաբաթից։ Երիկամների հիվանդություններ։ Խառնեք մորու և բալի տերևներ, տարկավանի, 3 նու կարմիրի ծաղիկներ։ Մեկ ճաշի գդալ հունկը 20 րոպե թրմեք 200 մլ երջրում խամեկ։ Խմեք 50-ական մլ օրը 4 անգամ ուտելուց առաջ։ Սակավարյունություն։ Խառնեք արոսենու եւ բալի տերևներ, ուրցի խոտ, վաղենակի ծաղիկ։ Մեկ ճաշի գդալ հունկը 30 րոպե թրմեք 200 մլ երջրում խամեկ։ Խմեք փոքր կումերով 50-ական մլ օրը 4 անգամ ուտելուց առաջ։ Մրցացություն։ Խառնեք բալենու տերև երիծուկի ծաղիկ, 1 ճաշի գդալ հոնքը լցրեք 300 մլ երջրի մեջ, 15 րոպե եփեք թույլ գրակի վրա խմեք։ Կատարեք ինգալացիա։ Ձեղնախ։ 5 գրամ տերևը եփեք 100 մլ կաթի մեջ, խմեք մեկական ճաշի գդալ օրը 3 անգամ։ Ժողովրդական դեղատոմսեր։ Անգինա, ստոմատիտ պարադոնտոզի դեպքում երկու ճաշի գդալ բալենու ծաղիկը երկու ժամ թրմեկ ջերմապահի մեջ 200 մլ երջրուն խամեկ լցեք թուրմի մեջ 50 մլ կիտրոնի հյութ խմեք 20-ից 50-ական մլ օրը 4-ից 5 անգամ անկախ ուտելուց հիպերտոնիա աղมուկականջներում գարնան հավաքեք մատղաշնձյուղները մանրացրեք 20 օր թրմեկ ողումի մեջ մութ տակ տեղում խմեք առանձնացրեք ոքե թուրմը Հոմ կա կրկին թرمեք օղու նոր ճապաбаժնի մեջ 12 օրից քամեք խառնեք ոգեթուրմերը խմեք 1ական ճաշի գդալ նախաճաշից եւ ընթրիքից 30 րոպե հե առաջ ֆիբրոմա 1 ճաշի գդալ ընձյուղը թարմ կամ չորացած լցրեք 200 մլ ջրի մեջ 3 րոպե եփեք 1 ժամ թերմեք խմեք օրը 200-ից 400 մլ շարունակեք 28 օր ընդմիջեք 7 օր կրկնեք 4-ից 6 ամիս երիկամների հիվանդություններ Մանրացրեք բարակ ջյուղեր, բողբոջի հետ կարելի է չորացնել։ 100 գրամ հունկը 30 րոպե թրմեք սառը ջրում, 10 րոպե եփեք 2 լիտր ջրում։ 30 րոպե թրմեք։ Խմեք 2 արյական մিলি օրը 4-ից 5 անգամ։ Շարունակեք 10 օր, ընդմիջեք 10 օր, կրկնեք 3 անգամ։ Նյեվրոս, կարկամություն։ 3 ճաշի գդալ կեղևը մանրացրեք, 5 ժամ թրմեք 600 մլ ջրում։ 5 րոպե եփեք խմեք Ստամոքսի 12 մատնյա աղիի դեպքում։ 200-ական մլ օր 2 անգամ շարունակեք 14 օր։ Աշնանը կամ վաղ գարնան հավաքեք բալենու կողային մածարների արմատները։ 30 գրամ հոնքը 5 ժամ թրմեք 400 մլ սառը ջրում, 10 րոպե եփեք։ Խամեկ, խմեք 100-ական մিলি օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Շարունակեք 14 օր։ Ստամոքսի խոց։ Արմատը 14 օր թերմեք օգու մեջ։ Խամեկ, խմեք 25-ական կաթիլ օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ ջրի հետ։ Միզակարային հիվանդություն։ Հավաքեք բալենու կամ կերասենու խայժը, թերմեք խաուղի գինու մեջ, մինչև խայժը լուծվի։ Խմեք 50-ական մিলি օրի 3 անգամ ուտելուց առաջ։ Շարունակեք 7 օր, խորթակցեք անպայման բժշկի հետ։ Միայն քչերը գիտեն, որ օկտակարը ոչ միայն բալը, այլև բալեն ուտերևները։ Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում մի բաղադրատոմս, որը կօգնի բուժել հեպատիտ Ա-ն։ Բարադրություն։ Բալենու 10 հատ չորացրած տերև 300 մլ ջուր։ Պատրաստման եղանակը. Բալենու չոր 4 տերևները մանրացնել, լցնել էմալապատ կաթսայի մեջ, ավելացնել 300 մլ ջուր եւ դնել կրակին։ Երբ ջուրը եռա, ցողացնել կրակը եւ շարունակել եփել եւս 30 րոպե։ Սառելուց հետո խառնուրդը կամել, լցնել ապակյա տարայի մեջ, կափարիչով ծածկել եւ պահել որеве հով վայրում։ Օկտագորցման եղանակը՝ ստացված ըմպելիքը հարկավոր է ընդունել օրեկան 3 անգամ՝ 1/4 բաժակ, 60 մլ։ Ըմպելիքը հարկավոր է ընդունել այնքան ժամանակ, մինչև հիվանդությունն ամբողջությամբ բուժվի։ Սակայն հարկ է հիշել, որ առողջական լուրջ խնդիրների կամ ուժեղ ցավերի դեպքում խորհուրդ է տրվում դիմել համապատասխան մասնագետի օգնությանը, քանի որ ինքնաբուժությունը կարող է վտանգավոր լինել առողջության համար։ Ձեղնախտը կվերանա, եթե խառնեք 1.5 ճաշի գդալ թակած թարմ բալի տերևներ։ 0.5 ճաշի գդալ չոր քինուխոտ, խառնուրդը լցնել 300 մլ երջրով, 5-ից 7 րոպե թողնել թույլ կրակի վրա։ Թողնել 40 րոպե քամել եւ խմել։ 0.5 բաժակ օրեգան 2 անգամ։ Ոտելուց կես ժամ առաջ։ Խթի արնահոսությունը դաثارեցնելու համար ձեզ հարկավոր է Մեկ չաշի գթալ բալի տերևներ լցնել 200 մլ երջրում պահում եք 5 րոպե ցածր ջերմության վրա, կհամում են հովանալուց հետո։ Այնուհետև արգանակի մեջ թրճում են եւ յուրաքանչյուրը կսում են 15 րոպե։ Օրվա ընթացքում երկուսից 3 նման ընդհանցակար կանսկացրեք։ Շականակագեղձի Ադենոմայի դեպքում հիվանդության առաջին փուլում արチュնավետորեն խառնել 4 ցավալով նախապես կտրատելով երկու հատ ծև հաղարջի տերևներով, մեկ մասկեչի եւ բալի տերևներ։ Լցնել 1 ճաշի գթալ խառնուրդը 1 բաժակ երացրող ջրի մեջ, թողնել 2 ժամ։ Խմել ավելացնել մեղր ըստ ճաշակի եւ խմել։ Հավասար masserով առավոտյան եւ 6 ժամ հետո նորից կրկնել։ Օգտագործեք այն ուտելուց 1 ժամ հետո։ Чистиտեք հանգստացնի բալի տարեկան ճուղերը։ Անհրաժեշտ է դրան կտրել 10 մետր կտորների։ Այնուհետև առավոտյան մի բուրջյուղ լցնել 1 լիտր երրաթող ջրով եւ թողնել մինչեւ 3-ը։ երեկո. 3-ըյան ինֆուզիոն լցրեք ավազանի մեջ, թեյնիկից ավելացրեք տակ ջուր, դրեք ավազանը լոգարանում եւ նստեք դրա մեջ։ Ձեր ոդքերը փոխարինեք տակ ջրի եւ գոլորշի հոսքի տակ 20-ից 30 րոպե։ Կատարեք ընդցակարքեր ամեն օր մինչեւ վերականգնումը։ Բալի ջուղերով նաեւ բուժում են միզաթթվի եւ աղերի հիվանդությունները։ կանանց մոտ դաշտանային առնահոսությունների ժամանակ բալի փոչերի <th> турը կարելի է համարել որպես առաջին բուժօգնություն։ Բալի մեկ ճաշի գթալ փոչերի վրա լցնել մեկ բաժակ երջուր եւ 5 դրոպե թողնել թույլ կրակի վրա։ Հետո խամել։ Ստացված թուրմը խմել օրը 3-ից 4 անգամ բաժակի 1/3-ից ուտելուց առաջ կամ հետո։ Արդյունքը զգացվում է շատ արագ։ Իսկ որբիսի ամբողջ տարի ունենակ թարմ բալ պետք է այն պահպանել հետևյալ կերպ։ Ապակե դարայ մեջ սկզբից դարսել բալի տերևներ, ապա վրայից բալի պատուղները, հետո նորից մի շարքով դարսել տերևներ, ապա պատուղներ։ Մինչև որ տարանքը լցվի, հետո այն դնել մուտ հուսարը տեղում, կարող եք բահպանել ոչ թե զմեր։ Հեպատիտի դեպքում եւս խորհուրդ է տրվում օգտագործել բալի տերևների թուրմը։ Այն պատրաստվում է հետեւյալ կերպ. 2-րդ Բաղադրատոմս. 10 գրամ չորացած մանրացած տերևների վրա ավելացնել մեկ բաժակ կաթ եւ թույլ գրակի վրա եռացնել մոտ 30 րոպե։ Այնուհետեւ խամել եւ խմել օրը 3 անգամ բաժակի 1/3-ից։ Բալենու կեղևի թուրմը շատ հետագիր նշանակություն կարող է ունենալ։ Դրանից պատրաստված թուրմը ցկնային թունավորումների դեպքում կարելի է օգտագործել որպես հակաթույն 2.5 լիտր ջուրը հացնում է գերման ջերմաստիճանի հետո ջրի մեջ լցնում 1 թեյի գդալ բալենու կեղև թարմ կերած կոճապղպեղի արմատ եւ մանր կտրատած բերբուդյան սոխ այս ամենը ծածկել կափարիչով ու մարմանդ գրակի վրա թողնել 7 րոպե Գրակի վրայից վերցնելով թրմում եվ եվ 20 է 20 րոպե, այնուհետև գոլվիճակում խմում է կամբողջ թուրմը։ Ժողովրդական բժշկության մեջ բալի հյութով եւ կաթով բուժում են հոդերի бориբոքումը։ Իսկ բալի մեջ παρωνակվող մեծ քանակությամ սալիցիլաթթուն օգնում է հանգստացնել ռևմատիկ ցավերը։ Բալի բտուղները իրենց մեջ պարունակում են շատ պեկտինային նյութեր, ինչը նպաստում է աղեստամոքսային ճ Tract-ի աշխատանքի լավացմանը։ Բալենու կեղևից եւ ընկույզի միջնորումներից պատրաստված թուրմը շատ լավ է վահանագեղձին։ Այս երկուսի վրա ելացնել երջուր այնքան, որ այս զանգվածը ծածկվի, հետո այս ամանը 3 շափահատ պահել մուտտ տեղում։ 3 շափահատ հետո 1 ամի շառունակ օրը 3 անգամ 1 ճաշի գդալից խմել այս հեղուկից անպայման ուտելու 15 րոպե առաջ բալից պատրաստում են նաև շատ համեղ լիքյոր